Ողջունում եմ շատ սիրելի հեռուստատողներին, Արմանոթ հեռուստանկերության ամենա ուղիղ եթերից եւ բնականաբար մաղթում եմ լավ տրամադրություն։ Եթերում մեր շոու նախագիծն է եւ բազմաբովանդակ իր ծրագրերով մեր շոուն անընդմեջ հանդես է գալիս մեր համայնքում Նևադայում եւ առհասարակ մեզ դիտում են նաեւ Կալիֆոռնիայում եւ Միացյալ Նահանգներում ամենուրեք։ Ողջունում եմ հայությանը եւ ուզում եմ մաղթել ձեզ լավ տրամադրություն։ Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այս պահին պարզապես ես ուզում եմ սիրով տեղեկացնել, թե ինչի մասին ենք խոսելու։ Խոսելու ենք մի շատ կարևոր թեմայի շուրջ՝ սպորտային աշխարհ։ Ապրում ենք Լաս Վեգասում եւ պետք է անմասն չմնա այս երևույթը եւ առանձնահատուկ պետք է ներկայացնենք այսօր աշխարհահռչակ մի մարդու, ով մեծ գործունեություն ունի բոքսի աշխարհում։ Այնպես որ ինձ համար նույնպես բացահայտում է առանձնահատուկ նաեւ պատմություն եւ շատ կարևոր նաեւ տեղեկատվություն մեր հանրության համար։ Ուզում եմ սիրով ես ձեզ ներկայացնեմ այսօրվա իմ տաղավարի հյուրերին, բայց ինձ մինչ այդ ուզում եմ ներկայացնեմ այսօրվա մեր տաղավարի հյուրերին նրանց տիտղոսներ, նրա տիտղոսներով։ Այսօր իմ տաղավարում է Հասիմ Ռահմանը, որը ամերիկյան պրոֆեսիոնալ բռնցքամարտում հանդես է եկել ծանր քաշային կատեգորիայում 2001-2006 թվականների աշխարհի բացարձակ չեմպիոն WBC եւ IBF մրցաշարերում։ Համաշխարհային համբավի եւ հրճակի հասել է Լենոքս Լուիսի հետ մրցապայքարում տեղի ունեցող այս իրադարձության ընթացքում, որտեղ որ Լուիսին ենթարկել են նոկաուտի 5-րդ ռաունդում։ Նաով մեզ մոտ հյուրընկալել է այսօրվա այս հրաշալի անձնավորությանը, սիրով ուզում եմ նաև ներկայացնել մեր հայ կոլեգային URC կներեք Լիմո ընկերության տնօրեն Գրիգոր Սերոփյանին։ Մի խոսքով ողջունում եմ իմ հյուրերին, զրույցը շատ հետաքրքիր կլինի։ Hi, good evening. How you doing? Good. How are you? What is this? Ես ուզում եմ մի փոքր խոսենք ձեր հանդիպման մասին։ Սիրով։ Ինչպես է պատահեց ձեր հանդիպումը մեր այսօրվա հյուրի հետ, Հասիմ Ռահմանի հետ։ Ես լավ մոտիկ ընկեր ունեմ, որ ինքը Եվրոպայի մեջ ինքը պրոմոթերը Թամ Սարգիս մոտիկ ընկերս է, իր միջոցով։ Հայա ինքը։ Հայա, նորից։ Սիրով կուզեի հրավիրել միս անգամ ձեր հաղորդման, եւ իր միջոցով ես ծանոթացա Հասիմին, արդեն 2 տարի է գիտեմ լավ մոտիկից։ And his մոտիկ ընկեր ինձ համար։ Ես ուզում եմ մի բան շատ կարևոր եմ ինձ համար, Հասիմից սկսենք։ Ես գիտեմ, որ Հասիմը բրոնսկապարտով սկսել է զբաղվել 20 տարեկանում։ Եվ գիտեմ, որ լավ սովորել է դպրոցում։ And I know he got a good education at the school։ Հետո վատ է սովորել դպրոցում ու անցել է բոքսի։ Ո՞նց է եղել էս ամեն ինչը։ And he was good at the school and then he became a boxer։ How did it happen? Well, kind of simple. Շատ պարզ է։ I could even make while I'm going to school, I can work a job and all that, make about $200 a week. Yes, աշխատում եմ $200 շաբաթական. Or I could go out in the streets and make $2,500 a day. So I wanted some money quick. I think գումարի պատճառով ուզում եի արագ ձևով փող աշխատեի փողոցում։ Հա, բայց 20 տարեկանից սկսվեց բոքսը, ուշ չէր։ Ուշ չէր դրա համար։ When you start boxing in 20 years old, right. It wasn't too late at that time? And that's what everybody else said. Everybody told me it was too late. Նամանն ասում բոլորը, որ շատ ուշ էր, շատ ծեր էր։ But rock cutter is hard-headed. Բանը դժվար գլխով ասում։ So I didn't listen to him. Ես ոչ մեկին ասում չլսեցի ասում։ Բայց ընտանիքի անդամները կողմերի բոլիկը ոչ մեկին չի լսել։ Ինքը այնքան քարի պես մեկներ, որ այդ ուղությունը բռնելա։ Լավ, շարունակենք մեր զրույցը։ Ուրեմն ես գիտեմ, որ իր առաջին պրոֆեսիոնալ, դեպի պրոֆեսիոնալ մենամար, ուրեմն նեղավ հանրահայտ Դեվիդ Դուայի հետ մրցաշարից հետո։ The first fight was the David Duo. That was the first fight. That was my 29th fight. 29th fight, David Duray. But it's professional box. Professional boxing? Yeah, first professional box, I turned pro in Las Vegas against a guy named Greg Harrington. Greg Harrington, he's the first professional fighter.
Լավ, խոսենք ժամանակի հետ կապված, Lennox Lewis-ի մասին խոսենք, աշխարհահռչակ բոքսեր. Is a well-known round the world. Okay. Boxer. Բավականին մեծ համբավ ունի եւ համբավ ունի. He has a good name, big name. Եվ ոնց ստացվեց, որ ասենք հաղթանակի մասով եմ ուզում խոսեմ, այսինքն ինչ տպավորություններով եկավ, գոնե մի քիչ վախ կար սրտում, որ ասենք աշխարհահռչակ բոքսորի հետ պետք է մենամարտի։ He was a world champion, Lennox Lewis. When you try to match the fight, when you came in, did you had any afraid inside of you that you might lose? No. I felt like once I got into boxing, I was destined to be the heavyweight champion of the world. Yeah, for boxing match, yes, shot. Կարևոր էր ինձ համար, որ լինեի աշխարհի champion. Lennox Lewis-ի հետ մրցամարտից հետո, երբ որ նոկաուտ արեց, իդեպ մենք կարող ենք հիմա դիտենք այդ տեսանյութը, այդ տեսարանը մի բան դիտենք։ Episode for a moment. Մի բան դիտեք այդ տեսարանը, սիրելի բարեկամներ, որ այս մրցամարտը եղել է Սաուդ Աֆրիկայում, չէ՞։ Սաուդ Աֆրիկայում։ The fight was in South Africa. Համաշխարհային այս մրցապայքարը տեղի ունեցավ Սաուդ Աֆրիկայում, որտեղ մենամարտում էին Հասիմ Ռահմանը եւ Lennox Lewis-ը, տեսնենք թե վերջում ինչով ավարտվեց այս ամենը, չէ՞, եւ վերադառնանք։ Lennox Lewis is like a big cat. Rockman jab, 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 jab. Four of them. Chases Lewis across the ring. With a thunderbolt to the right hand. Shades of Oliver McCall. September 24, 1994. In London. Has Rockman pulled the upset? He has. He got a brand new heavyweight champion. And he's from the United States. And the way he fought the fight, you could see he wasn't taking him seriously because he wasn't fighting his normal fight. All week long, you were thinking it was Shades of Tokyo. There were reminders of Tokyo, Feb 10, 1990, everywhere as they prepared for this fight. Lewis clearly preoccupied with other things in his life, Rockman focusing on the business at hand. All I can say is, for beautiful. You like having America. An American heavyweight champion, George? Oh, we can sing the national anthem again. What a story as Hasim Rahman becomes the heavyweight champion of the world in one of the biggest upsets in the history of the division. Մենք տեսանք 5-րդ ռաունդում, ինչպես իմ շատ սիրելի հեռուստատողներ, այսօրվա մեր հյուրը պարզապես ստեղծեց իր կյանքի ամենալավագույն էջերը եւ իր պատմությունը եւ վերցրեց աշխարհի տիտղոսը, չեմպիոնի տիտղոսը։ Հարց եմ ուզում ուղեմ, ես գիտեմ, որ այս մենամարտից հետո, այս մրցաշարից հետո դուք հրավիրեցիք նաև մրցաշարի Մայք Թայսոնին, որը պետք է տեղի ունենար, ես կարծեմ գրանցել եմ, ապրիլի 23-ին։ Ինչ տեղ ունեցա, որ Մայք Թայսոնի հետ չեղավ այդ մրցաշարը, չկատարվեց այդ մրցաշարը։ Well, we were in negotiation for Mike Tyson, and then Lennox Lewis had a rematch clause, and it was a fight that I was going to fight, one fight, and then it was Mike Tyson, then it was going to be Lennox Lewis. So by Lennox Lewis being third on the list as opposed to second, the court said, well, then he has to be next. So the court, because Tyson was second, and Lennox was third, but Lennox was supposed to be second. But by him being third on the list, they went to court and pulled the technicality, like, okay, well, since we third, we're not honoring the rematch clause. And the court forced us to fight next. Մենամարտեր տարբեր են եղել կյանքում եւ մրցապայքարներ նույնությամբ աշխարհի տիտղոսների համար։ Մի քանի խոսքով ուզում եմ, որ նկարագրի Կլիչկոին, Վլադիմիր Կլիչկոին, որովհետև նրա հետ ունեցել է մենամարտ եւ մենամարտում պարտվեց ինքը։ Կլիչկոյի մասին ինչպես կբնութագրի, որովհետև ես գիտեմ, որ բոքսի աշխարհը, ամերիկյան բոքսի աշխարհը Կլիչկոին չի համարում, այսինքն մերոնքական, իրանցական, այսինքն ես կարգի, միշտ համարում են դրսի մարդ։ Ինքը ոնց է համարում։ I look at it as a fighter, just
whoever any two people fight, it's the same whether they from Africa, whether they from China, whether they from Japan. I don't like none of them. Բայց ո՞նց համաձայնվեց Գերմանիայում Կլիչկոյի հետ մրցապայքարի։ Հա դիդա։ Չէ՞ որ Գերմանիան իր տեղը չէր։ Well, I mean, at that time I pretty much was done fighting at a real high level. Uh-huh. So it was the guy Klitschko was supposed to fight. He pulled out. It was last minute. I liked the money that he was offering, so I took it. Լավ, ես գիտեմ որ անարդարություն եղավ մենամարտում կոնկրետ Holyfield-ի հետ։ Ինքը միչև հիմա վերլուծել է այդ անարդարության պահը։ Well, I feel Evander Holyfield is a very, very, very smart man. Mm-hmm. He uses his head very well. Մենք իդեպ ունենք այդ կադրը ցույց կտանք, տեսարանը թող դիտեն հիմա հեռուստադիտողները, միչ կդիտեն հեռուստադիտողները այդ ուրուց գլխի ուրվածության տեսանյութը, ես հիմա մի հարց եմ ուզում տալ, շատ հետաքրքիր հարց։ Հիմա ուզում եմ մի բան ասեմ, այդքան որ այդ աշճան անարդարություններ է տեսել, հիմա ունի ինքը իր տղան, որը շատ շուտով հիմա մեր տաղավարի հյուրը կլինի, նույնպես պրոֆեսիոնալ բոքսի մեջ է արդեն ձևավորվում։ Ուզում եմ հասկանալ, այս անարդարություններից հետո ինքը վստահ ուզում է իր տղան բոքսով զբաղվի, թե ուրիշ մի գործով։ Well, the good thing about it is I've experienced so much and I've been through so much, so I know what to look out for. I know the rats. Mm-hmm. I know the dishonest people, but I also know the honest people. And I know how to navigate through the waters now. I know the terrain. So I know how to get my sons where they need to be without having to jump over the hurdles that I had to jump over. Մենք հիմա գովազդային կաշդաթար կվերցնենք, որից հետո մեր տաղավարում կհավիրենք արդեն մեր հարգարժան հյուրի որդուն, ով կրում է նույն անունը, Հասիմ Ռահման Ջունիոր, մեր եթերում կլինի գովազդային կաշդաթարից հետո, եւ կշարունակենք մեր զրույցը։ Այս պահին ուզում եմ հիշեցնել իմ շատ սիրելի հեռուստատողներ Smiles Today ատամնաբուժական կենտրոնի մասին, որը գործում է 32-25-28 Rainbow Boulevard հասցեում, հեռախոսը համար 702 իրակոդով 629-51-11։ Գովազդ է մեր եթերում։ Բարի գալուստ Smiles Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեգետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495։ Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ Որպես թուրք գրող, ձեզ մե և բոլոր աշխարհեն ներեղություն կխնդրեմ, հոգիս ձեզ մով կխայտա։ Փաստագրական դրամա ըստ թուրք գրող Քեմալ Յալչինի համանուն գրքի։ Դու պատճառը հասցնես, այս ոչինչ գրնա պատճառ ունենա։ Ներկայացնում է Նյու Յորքի Վլադիմիր Քոչերյան թատերի խումբը։ Մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Գլխավոր հովանավոր High Travel and Tours։ Hearing of that Nevada coin, so I typed in NevadaCoin.com. They buy jewelry, gold, coins, and larger diamonds. This is exactly what I'm looking for. Free evaluations, and they pay cash. NevadaCoin.com, the real Nevada coin. Thank you for calling Denim Revival. Denim Revival.
հակոսների վերանորոգման կենտրոն։ Եթե դուք ունեք հակոսներ, որոնք ուզում եք միանշանակ ձևափոխել ձեր իսկ չափսերի, շտապեք Denim Revival Professional մասնագետների խանութը։ Շատ անգամ դժվարանում եք հրաժարվել ձեր հակոսներից, որոնք վնասված են եւ պատճառը պրոֆեսիոնալ մասնագետների ընտրությունն է։ Միայն եւ միայն Denim Revival Ջինսեր, կոստյումներ, երեկոյան զգեստներ, վերականգնեք ձեր հնամաշ, բայց այդքան սիրելի հագուստները մեր միջոցով։ Դուք անգամ կարող եք ուղարկել ձեր հագուստները աշխարհի տարբեր անկյուններից։ Denim Revival, հագուստների իրական հրաշք։ Լաս Վեգասը արագ զարգացող եւ բարգավաճող քաղաքներից մեկն է։ Լուիզա Հունանյանը, որը համարվում է անշարժ գույքի, արտ եւ վաճառքի, ինչպես նաեւ ներդրումների փորձառու մասնագետ, կօգնի ձեզ ձեր տների եւ առանձնատների ձեռքբերման եւ վաճառքի հարցերում։ Մասնագիտական խորհրդատվությամբ դուք կստանաք լիարժեք ծառայություն կապված անշարժ գույքի հարցերում։ Մենք կօգնենք ձեզ տարբեր ծրագրավորման հարցերով։ Ունեք ցածր կրեդիտ, հոգ չէ, առանձնատներ եւ տներ 0% դրույքաչափով։ Մի խոսքով, դիմեք Լուիզա Հունանյանին եւ Ձեզ բարձրակարգ ծառայություն։ Nevada Best PCA-ի խնամակալական ընկերությունը տարիների փորձառությամբ ձեզ է առաջարկում իր ծառայությունները։ Հոգատար խնամք տարեցներին, լիարժեք հոգատարություն հիվանդ եւ հաշմանդամ հայրենակիցներին, բազմատեսակ ծառայություններ եւ խնամակալական օգնություն կարող եք ստանալ մեր ընկերության միջոցով։ Միովին վստահելով մեզ, դուք կազատվեք առօրյա հոգսերից։ Մենք պատրաստ ենք ընդմիշտ լինել ձեր կողքին եւ դառնալ ձեր անբաժան ընկերը ձեր ընտանիքներում։ Եթե ճունեք որևիցե բժշկական ապահովագրություն, հոգ չէ, Nevada Best PCA ընկերությունը կօգնի ձեզ այդ հարցում։ Զանգահարեք մեզ շաբաթը 7 օր, օրը 24 ժամ։ Մենք չենք թողնի ձեզ մենակ։ Մենք վերադարձանք իմ շացրելի հեռուստատողներ, կրկին անգամ ուզում եմ ձեզ հիշեցնել Nevada Best PCA-ի խնամակալական ընկերության մասին, որի միջոցով հնարավորություն կունենաք օգտվելու եւ այս ընկերությունը առասարակ օգտակար կլինի ձեր ընտանիքներում ապրող հիվանդ, տարեց կամ հաշմանդամ մարդկանց խնամակալական հարցերով։ Հաստատությունը գործում է 5600 Spring Mountain Road հասցեում, սենյակ համար 206։ Մենք այսօր ամբողջովին խոսում ենք բոքսի աշխարից եւ խոսում ենք պատմություն ունեցող մարդկանց հետ եւ առասարակ այն մարդիկ, ովքեր որ մեծանուն ժամանակահատված են ունեցել այս իրականության մեջ եւ իհարկե հրճակներ են եւ աշխարհահռչակ։ Իմ շատ սիրելի բարեկամներ, այսօրվա իմ տաղավարի հյուրն է Հասիմ Ռահմանը, ով 2001-2006 թվականին աշխարհի բացարձակ չեմպիոն եւ WBC եւ IBF մրցաշարերում համաշխարհային համբավի եւ հրճակի հասել է Lennox Lewis-ի հետ մրցապայքարում, որտեղ եւ Lewis-ին ենթարկել են նոկաուտի 5-րդ ռաունդում։ Եվ բնականաբար մեզ միացավ նրա որդին Հասիմ Ռահման Junior. Good evening. Good evening. How you doing? Good. How are you? I'm fine. I'm good. It's good. Ես ուզում եմ մի բան հարցնել, մենք խոսում ենք հայերեն, մեր թարգմանիչ, մեր հարազատը մեզ հետ է։ Ուզում եմ մի բան հարցնել, ինչու ընտրեց հայրիկի ճանապարհը։ I decided to take it because my father worked so hard to provide for me and my younger siblings, and when you're growing up, you admire something like that. So, whether your father or whoever you are, he could be a doctor, a lawyer, a TV host. I feel like it's just natural to want to make your father proud, or you know, do what your father does. If your father has ran a restaurant for 40 years and that's how he's fed you and your family, you're probably going to think about getting into the restaurant business. Or if your father practiced law for 40 years, you're probably going to go to law school. And that was just I tried other sports. I tried, you know, football, basketball, I played baseball, I tried all the other sports, and it was, I never felt at home anywhere like I felt when I dedicated myself to boxing. So it was just really watching my dad and seeing him provide and me never having to want for anything, that was major motivation for me to box. Ընդհանրապես ինձ հետաքրքիր է առհասարակ սովորել է դպրոցում, ունեցել ընկերներ, շրջապատ, հոր համաշխարհային համբավը կյանքում օգնել է թե խանգարել է իրան։ See, a lot of people take that for granted, but I remember my father, you know, training for fights back when I was 6-7 years old. You know, he was fighting the Jesse Fergusons, the Obed Sullivans, the Trevor Burbicks, like
I remember all that. I seen my father take big fight after big fight after big fight. And then, you know, he go through his career and he fight everybody. He never ducked anybody. He fought everybody. David Tour, Lennox Lewis, twice. Vladimir Klitschko, Alexander Povetkin, Cali Meehan, John Ruiz. There's so many big fights. James Toney, twice. Holyfield. There's so many big name after big name after big name. Yes, that's an advantage that I have because I was right there. I was right there. I didn't miss many fights. You know, if he had 60 fights, I was probably at like 50, 52, 53. It wasn't a lot of fights that I missed. And even though that I wasn't there, I know I was there with him, you know, at heart. So, yes, that's a major advantage. These, you know, other people don't have the advantage to have already been here. First time fighting on HBO, first, I remember all that. So even though it wasn't me in there taking the punches, I know the steps. If you walk down a road and you tell me it's a tree, after 0.3 miles, I'm jump over and then get to the finish line. You'll get there quicker than stumbling over the tree. It's a major advantage. Խոսքով ամեն ինչ կանքում օկնություն օկնել է, օկնել է, շատ հասկանալի է, լավ։ Հիմա ինձ հետ արկրական մի բան հայրիկից եմ ուզում ճշտեմ, ուզում եմ Հասեմի հետ խոսեմ եւ ասեմ, ընդհանրապես դու կցանկանայիր, որ քո տղան շարունակեր այս ճանապարհը եւ առհասարակ դու նրան օգնում ես այսօր այս մեծ կայացման հարցում։ I think it's interesting because out of all the years of boxing, there's never been a father and son heavyweight champion. So we feel like we're not only gonna chase history, we're gonna make history. So I'm gonna do everything that I can to ensure his success. You know, all I can do is lead him the right way. He gotta get in there and fight. So all I can do is do everything I can do in my position, stay in my lane, and try to help him and navigate this thing to all the way to the top. Ավեշատ ուղություններ կտա տղային զարգացման առումով եւ երբ կարող ենք իրան տեսնել արդեն պրոֆեսիոնալ բոքսում. He's turning pro March 23rd and then we're going to just keep him busy. Keep him busy after the first year. Next year this time he might be 12 or 15 and 0. Շատ լավ, ուրեմն մենք բոլորս ականատես կլինենք այդ ամեն ինչին եւ բնականաբար ցանկալի կլինի, որ հոր ցանկությունը միանշանակ իրականություն դառնա։ Ես գիտեմ, որ դուք տանը էլի ունեք երեխաներ, չէ՞, մի տղան չի։ Քանի երեխա ունեք։ Really? Really? No. It comes հաշվելու են։ I have 8 kids. You have 8 kids? Yes. How old are you? 44. Լսեք, հայեր, 44 տարեկանում 8 երեխա։ Հետո մեր պոետն ասում էր, չէ՞, ժամանակին ասում էր, կան կլինենք եւ կշատանանք։ Ինչի աշվի պիտի շատանանք։ Շատացրեք, ինձ էլ ա վերաբերվում։ 44 տարեկան եւ 8 երեխա եւ ես մի քիչ ավել տարիքով դեռևս 2 փոքրիկ աղջիկ։ Ամեն դեպքում հայեր, սովորեք։ Լավ, մենակ Հասիմնա բոքսով զբաղվում, թե մնացած երեխաներն են զբաղվելու բոքս։ I have a 20-year-old son. He's already professional. He's 1-0 with one knockout. And I got a 9-year-old son who's learning right now. He's getting taught right now. Պաստորեն, այնպես է ստացվում, որ բոլոր երեխաներն էլ ավելի շատ բոքսեր, but you have daughter? Daughter. 5 daughter, 3 son? 5 daughter, 3 son. Daughter not sportsman, yes? Not boxing. Not boxing, daughter, no. Աղջիկները բոքսով չեն զբաղվում, վստահաբար ասում է, տղաների վրա է ուժը եւ ամենակարևորը, եւ դա շատ էլ ճիշտ է։ Առանձնահատուկ ես ուզում եմ մի բան ճշտել եւ ասել, որ թե հնարավորություն չունեք մեր հարգաժան հյուրի կնոջ հետ խոսել, բայց ուղղակի կուզենայի իմանալ, քինը ինչպես է նայում այս ամեն ինչին։ Ամուսնու էս կան հաջողություններից հետո, դժվարություններից հետո 3 տղաներն էլ բոքսի ճանապարհն են ընտրել։ Արդյոք ձեր քինը դեմ չէ այս ամեն ինչին, հետաքրքիր է ուղղակի իմանալ։ She ate pretty good from the boxing. So she can't be opposed to her son's boxing. In my lifetime coming up, I wanted to play football. Mm-hmm. And my parents wouldn't sign for me to play football. Շատ լավ, մենք գովազդային կաշ դաթարկ վերցնենք այս պահին։
Իմ շատ սիրելի հեռուստատողներ, ուզում եմ ձեզ սիրով ներկայացնել մի շատ կարևոր բան. Լաս Վեգասում տեղի ունեցող թատերական այս հզոր ներկայացմանը մասնակցեք ազգովի, որովհետև սա ազգային հարցի շուրջ նվիրված գեղեցիկ ներկայացում է։ Այն նվիրված է հայոց ցեղասպանության 102-րդ տարեդարձին։ Հոգիս ձեզնով կխայթա։ Այս ներկայացմանը կմասնակցեն պրոֆեսիոնալ և հանրահայտ դերասաններ Հայաստանից, ինչպես նաև դերասանական մի ամբողջ հրաշալի փունջ Նյու Յորքից։ Տոմսերի համար կարող եք զանգահարել կամ այցելել Armount հեռուստաընկերություն կամ պարզապես United Shipping and Mailboxes ընկերություն։ Ձեռք բերեք տոմսեր և մարտի 24-ին անպայման եղեք դահլիճում և իհարկե թող դահլիճը լինի լեփ-լեցուն։ Սա մեր ազգային անվան հետ կապված ազգային միջոցառում է, այսպես կարելի ասել։ Դե ի՞նչ գովազդ է մեր եթերը։ Որպես թուր գրող, ձեզ մե և բոլոր աշխարհեն ներեղություն կխնդրեմ, հոգիս ձեզ մով կխայտա։ Փաստագրական դրամա ըստ թուր գրող Քեմալ Յալչինի համանուն գրքի։ Դու պատճառն արծնես, այս ոչինչ գրնա պատճառն է դա։ Ներկայացնում է Նյու Յորքի Վլադիմիր Քոչերյան թատերի խումբը։ Մարտի 24-ին Լաս Վեգասում, 26-ին Լոս Անջելեսում։ Գլխավոր հովանավոր High Travel and Tours։ Բարև ձեզ, ես Լուիզա Հունանյանն եմ։ Լաս Վեգասը արագ զարգացող և բարգավաճող քաղաքներից մեկն է։ Լուիզա Հունանյանը, որը համարվում է անշարժ գույքի, արք և վաճառքի, ինչպես նաև ներդրումների փորձառու մասնագետ, կօգնի ձեզ ձեր տների և առանձնատների ձեռքբերման և վաճառքի հարցերում։ Մասնագիտական խորհրդատվությամբ դուք կստանաք լիարժեք ծառայություն կապված անշարժ գույքի հարցերում։ Մենք կօգնենք ձեզ տարբեր ծրագրավորման հարցերով։ Ունեք ցածր կրեդիտ, հոգ չէ, առանձնատներ և տներ 0% դրույքաչափով։ Մի խոսքով, դիմեք Լուիզա Հունանյանին և ստացեք բարձրակարգ ծառայություն։ Բարի գալուստ Smile Today ատամնաբուժական կլինիկա, որտեղ մեզ համար առաջնային է համարվում ձեր առողջ ժպիտը։ Գեղեցկացրեք ձեր ժպիտը ցանկացած տարիքում բրեկետների ատամնահելերի օգնությամբ, սկսած ամսական $69, շապիկներ $349, իմպլանտներ սկսած $1495. Չունեք ապահովագրություն, խնդիր չէ, մենք ունենք բուժման համար նախատեսված ամենահասանելի պայմաններ և ընդունում են գրեթե բոլոր ապահովագրությունները։ ArmenianBD.com, the most comprehensive Armenian business directory on the web, where you can find almost any service or product offered by an Armenian-run business. You can find a job or post your own job listing. Buy or sell products from personal items to automobiles. Buy, sell, or lease commercial and residential real estate. You'll find listings for doctors, lawyers, accountants, banquet halls, and so much more. You'll be reaching tens of thousands of Armenians in the U.S. and around the world. Visit our website at ArmenianBD.com. Boydor TV-ն իր 5-րդ տարեդարձի արդիվ առաջարկում է ամբողջ տարվա համար վճարել ընդամենը $100. TV Box-ը անվճար։ Միացեք և վայելեք լավագույն հեռուստալիքները Boydor TV-ի հետ։ Boydor TV, հեռուստալիքներ հայերեն, ռուսերեն, անգլերեն և այլ լեզուներով, ֆիլմադարան 5000-ից ավելի ֆիլմերով, 10 օր պահպանող կոնտենտով։ Եվ հիշեցնում ենք, որ մենք տրամադրում ենք կայուն կապ և առանձնանում ենք արտակարգ որակով։ Բաց մի թողեք, զանգահարեք 1-888-236-4058։ Boydor TV, միշտ ձեր կողքին արդեն 5 տարի։ My husband and I took our coins to the Real Nevada Coin and found out they're worth a lot of money. Typed in NevadaCoin.com and now we can go on vacation. If you need cash, go to NevadaCoin.com. Get a free evaluation and walk out with money in minutes. Type in NevadaCoin.com. Armount հեռուստաընկերությունը հովանավորությամբ Ronald Olden Campi հրավիրում են մասնակցելու տարվա ամենաշքեղ, ամենաշնչող միջոցառմանը Miss Armenia USA. Բոլոր բարետես և հմայի ճախչիկներին խնդրում ենք հայտերը ներկայացնել մինչև հուլիսի 31-ը։ Այս շքեղ և վրճակավոր միջոցառումը տեղի կունենա Ամերիկայի ամենալուսավոր Լաս Վեգաս քաղաքում։ Հայտերը ներկայացրեք Armount հեռուստաընկերության գրասենյակ կամ այցելեք և գրանցվեք Miss Armenia USA վեբկայքում։ Տարվա ամենաշքեղ միջոցառումը։
United Shipping and Mailboxes կազմակերպությունը ձեզ է առաջարկում ծանրոցների և գումարային փոխանցումների արագ ու ապահով առաքում դեպի Հայաստան և աշխարհի ցանկացած կետ։ Ծանրոցները կարող եք փաթեթավորել տեղում։ Առաքումը իրականացվում է FedEx-ի, DHL-ի և USPS-ի միջոցով, ինչպես միջազգային, այնպես էլ ներքին ուղություններով։ Դրամական փոխանցումները կատարվում են MoneyGram և Western Union համակարգերով, որի շնորհիվ գումարը տեղ կհասնի հաշված րոպեների ընթացքում։ Մեզ մոտ գործում են նաև ֆաքսի և պոստարկղերի վարձույթի ծառայություններ։ United Shipping and Mailboxes, ապահով ու արագ առաքումների ձեր միակ ընկերը։ Ուշադրություն։ Լաս Վեգասի միակ հայկական Armount հեռուստաընկերությունը հրավիրում է աշխատանքի փորձառու և մասնագիտացված լրագրողների հեռուստատեսության լուրերի բաժնում աշխատելու համար։ Տեղեկությունների համար զանգահարեք։ Դեից մեկ վերադարձակ իմ շատ սիրելի հեռուստադիտողներ, այս պահին հիշեցնում եմ ևս մեկ անգամ, Jasmine's Beauty Studio գեղեցկության սրահ հրավիրում է աշխատանքի մասնագետների և վարձով են տրվում աթոռներ, այնպես որ կարող եք այցելել և իհարկե պայմանավորվել ձեր գործունեության համար։ Jasmine's Beauty Studio-ն գործում է 4075 South Durango Drive հասցեում, հեռախոսահամար 702 երիակոդով 478-72-70։ Ինչպես նաև հիշեցնեմ ևս մեկ անգամ, որ United Shipping and Mailboxes հաստատության ներսում նաև կարող եք ձեռք բերել տոմսակներ, իհարկե մարտի 24-ին մասնակցելու այս թատերական հրաշալի ներկայացմանը, որը տեղի կունենա, առհասարակ տեղի կունենա, կներեք, հիմա ես ասեմ, Las Vegas-ի Clark County թատերասրահում, այնպես որ շտապեք։ Շարունակում ենք մեր զրույցը, մեր հյուրերն են այսօր հրաշալի մարդիկ, ովքեր որ համաշխարհային մեծ համբավ են վայելում և առանձնահատուկ նաև մեծ փորձ ու տարիների անցած ճանապարհ ունեն։ Ուզում եմ ձեզ սիրով կրկին անգամ ներկայացնել, նրանքով միացավ այս պահին, Հասիմ Ռահմանն է այսօր մեր տաղավարում, համաշխարհային մեծ համբավ վայելող աշխարհահռչակ բաքսյոր, այսպես կարելի ասել, և նրա որդին Հասիմ Ռահման Ջունիորը, ով մեր տաղավարում են, հայկական տաղավարում են Լաս Վեգասից։ Դե, իհարկե, շարունակ ենք մեր զրույցը, ես ուզում եմ մի պահ խոսենք մեր հարգաժան հյուրի հետ, այն ես տեսել եմ մի եթերային պահ, որտեղ որ Հասիմ Ռահմանը Լենոքս Լուիսի հետ շոու ծրագրի ժամանակ, հետերայի շոու ծրագրի ժամանակ, սկսեցին իրար հետ կռվել, թեման պարզ էր, հասկացանք, իրար լեզու չգտան, սկսեցին կռվել, նման բաներ առհասարակ բոքսի աշխարհում կամ սպորտային աշխարհում շոուներ են, թե իրականություն են։ Well, the only case I can tell you for a fact is my case, and mine was true, was real. I've heard stories that some of it been manufactured and put on, but I can tell you in my case very definitely that it was 100% real. Լավիս կշերքների մեջ առհասարակ շատ եմ տեսնում, որ բաքսորները կշերքների ժամանակ կշրվելուց հակառակորդի հետ սկսում են իրար խփել, նեղացնել, դա շոուի է թե իրականությունը։ When they fight to shoot, not show the weight. Yeah. Այո. I mean, for all I know, every instance that I know, it's been true. But I'm not to say that it hasn't been something manufactured for TV to get the ratings up. But all the people I know that's been in those scuffles and been in those situations and predicaments, it's been true. Լավ, հիմա ուզում եմ Ջունիորին հարցեր ուղղել, ով է քո համար, քո կյանքի ամենամեծ բաքսյորը և ում կուզես նմանվել։ I really just look up to my dad. Everybody else can't really compare because I haven't seen their struggle. I haven't seen what they've been through. So everybody else has to look elsewhere. But if I did have to say one person though, it would probably be Andre Ward. I like the way he fights. I like a lot of the dedication that he puts into the game, and I think he's it would definitely be Andre Ward. If I had to answer the question, I would have to give it to Andre Ward because a lot of the things I do because of Andre Ward, and he's been a big influence on my own career. Thank you. Can I piggyback off of that? Mm-hmm.
Mm-hmm. I would want him to be more like Floyd Mayweather, because Floyd was undefeated, which I want for him, and he made the most money, mm-hmm. which I want for him. So in those instances, I would want him to be like Floyd. Personality wise or his character, I don't, but if you can make the most money and stay undefeated, that's what I want. Շատ էլ են ասում, որ Մեյվեդերը բավականին հետաքրքիր բիզնեսմեն է, ինքը իր հաղթանակների գումարները ճիշտ է օգտագործում եւ այսօր լուրջ բիզնեսներ է կառուցում, բայց դուք էլ ժամանակին մեծ գումարներ եք աշխատել բիզնեսների մեջ, չկա՞ք։ I got a number of businesses. We got some back home. We got a roll-off services with trucks and trash cans. We do a lot of demolition work back home. I have some properties back home, some real estate in Maryland, and Vegas and California. Now I'm partners with Coco with this URC, the private jets to the streets, the best limousines in the world. So we're about to do our own reality television show. We got a host of things going on. I surround myself with smart people, and we got our network and our team is global. We can accomplish anything and everything. Լավ, իսկ օկրության հարցում օկրություններ անում եք մարդկանց, ասենք աշխարհում շատ հայտնի մարդիկ ձեր նման միշտ օկրության ձեռը մեկնում աշխարհում շատ անապահով ընտանիքներին, ունեք օկրության ֆոնդեր? Well, we're doing a number of different charities. That's part of our show, so the viewers can really, you know, stay tuned and check out, and they can see all our philanthropy and all our charitable efforts. But that's pretty much the basis of our show, showing how we give back, showing all the different charities we work with. So stay tuned. The dates and the time and the channels are coming towards. Եվ մի հարց, շատ կարևոր հարց։ Ես տղային հարցրեցի, ում կցանկանաս նմանվես որպես սպորտսմեն, բաքսեր, միանշանակ նա մատնացույց արեց իր հորը եւ հոր կենսագրությանը, հայն էլ հավելեց, որ ֆինանսական հարցերով ու հաջողություններով կուզենամ նմանվեն Մեյվեդերին եւ այլ եւ այլ, սա արդեն առանձին խնդիր է։ Ես ուզում եմ մի հարց տամ իմ շատ սիրելի հյուրին եւ ուզում եմ ասել, ժամանակին որ եկավ բոքսի աշխարհ, ինքը ում էր ուզում նմանվեր։ For me, it was Muhammad Ali. Muhammad Ali? I mean, Muhammad Ali was inspiration inside the ring and outside the ring. I seen this man give up his career at the height of his career, not knowing if he was going to ever be able to box again, but he stood for something. He was a man's man. Իդեպ ասեմ իմ շատ սիրելի օրտատոր բարեկամներ, որ Մուհամեդ Ալի թաղման արարողության հուղարկավորության աճունի մոտ կանգնած է նաև Հասիմ Ռահմանը, ով ունեցավ այդ արտոնագիրը եւ այդ պատիվը նրա աճունը բռնելու, այնպես որ սա ուղղակի հատուկ որոշում էր կայացված եւ այդ որոշումներից մեկը առիթ հանդիսացավ նաեւ Հասիմ Ռահմանին։ Սա պատիվ է եւ շատ մեծ նշանակություն ունեցող քայլ։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ հյուրերին, որոնք եկան մեր տաղավարտ, իրենց շատ լուրջ, շատ խառը գործունեությունը ընդհանրապես մի որոշ ժամով հատկացնելով հայ համայնքին, հայ հեռուստատեսությանը, եւ վերջում ուզում եմ ասել, ինչ կմաղթեք հայերին եւ հայ բաքսորներին։ Կարծում եմ դրանցից շատերին դուք կճանաչեք։ And I respect the Armenian people a lot. I'm actually looking forward to coming over there, and I want to get with some of the youth and some of the boxers in Armenia and see where they at and give them some of my experience and advice. And I just love to see what they doing and what they going and give whatever. And my son and I can come over, and he could probably spar with some of the guys over there and help them and teach them, and we can get them advice, any advice that we can give them, any tips we can give them to try to get them to that world-class level. We're willing to do that, and we're looking forward to coming over and meeting some of the best prospects y'all have over there. Մենք շատ ուրախ ենք, որ դուք ցանկություն եք հայտնել գնալ Մայր Հայաստան, Երևան,
բոքսի աշխարհով հետաքրքրվելով եւ տեսնելով թե ինչ հնարավորություններ կտակ մեր նոր բաքսորներին, մեր հանրահայտ բաքսորներին, ինչ ուժ երանդ կտակ այդ ամենին, որովհետեւ ձեր ներկայությունը Հայաստանում կարծում եմ մեծ հաջողություն կբերի նաեւ բոքսի ասպարեզում, ինչու որովհետեւ ոգևորություն կլինի։ Այսօր սպորտի աշխարհը Հայաստանում զարգացում է ապրում եւ իշնորիվ մեր օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի, կարծում եմ կհանդիպեք նրա հետ, որովհետեւ նա մեծ հանդիպում ընդունելություն կցուցաբերի աշխարհահռչակ ձեզ նման մարդուն եւ առհասարակ կարծում եմ դուք բավականություն կստանաք մեր Հայաստանից, առավել կոնկրետ մայր Երևանից եւ հայերից ընդհանրապես։ I appreciate that. When I get over there, I'm going to tell everybody over there that you my man, so they got to look out for me. Շնորհակալություն, որ եկաք տաղավար, շնորհակալություն։ Եվ ամենավերջում կցանկանամ, որ մեծ հաջողությունների հասնի ձեր որդին եւ իհարկե աշխարհում ունենա մեծ անուն, ինչպիսի անուն ունեք դուք։ Thank you. Thank you. Իմ շատ սիրելի հեռուստատողներ, այսքանով ուզում եմ ավարտել այսօրվա ծրագիրը եւ ուզում եմ ձեզ մաղթել ամենալավն ու բարին։ Մենք աշխատեցինք Լաս Վեգասում Armaunt հեռուստատեսության ուղիղ եթերում, եթերում մեր շոու նախագիծներ Ապրեք Խաղաղությամբ, Երեք Երջանիկ եւ Ապահով, այսօր այսքանը։ Ողջույն սիրելի հյուրանկիցներ։ Ողջույն։ Ուրախ ենք, որ եւս մեկ անգամ արդեն ենք ձեզ հանդիպելու։ Այս անգամ արդեն Նյու Յորքի Վլադիմիր Քոչարյան թատերախմբի կազմում եւ ներկայացնելու ձեզ Թուրք հեղինակ Քեմալ Յալչինի հոգիս դժմով կխայտա ներկայացում։ Այս ներկայացումը ես համար շատ կարեւոր իրադարձություն է, որովհետեւ ուսվում է Ես ասել եմ ոչակորտության մասին, որտեղ ինձ 20-րդ դարի սկզբին ոսկեցի հասպանության մասին։ Ինչու այն արժեքավոր, որովհետև Թուրք մտավորականը գրեթե 100 տարի անց, 1 տարի, 1 դար անց ունեցավ այն համարձակությունը, որ կարողանա գիտակցել եւ ներողություն խնդրել իր եւ իր ազգի անունից այդ մարդկության եւ հայության դեմ գործած մեծ ոչի համար։ Չօգտվել այդ առիթից, կարծում եմ մեծ սխալ կլիներ եւ Կարինե Քոչարյանը ունեցավ այդ համարձակությունը եւ բեմադրեց այս ներկայացումը հավաքելով Նյու Յորքում ապրող մեր հայրենակիցներին դերասաններ եւ հրավիրեց մեզ Երևանից եւ ներկայացումը ունեցավ շարունակություն։ Իսկ շարունակությունը դա այն ծրագիրն է, որ մենք մեր մեջ ունենք ներկայացնել այն ոչ միայն հայ հանդիսատեսին, այլև օտար լեզու հանդիսատեսին։ Ահա, որովհետև ներկայացումը ընթանում է երկու լեզվով, խոսում ենք արևմտահայերենով, իսկ զուգահեռ կա անգլերեն թարգմանություն, այնպես որ ներկայացմանը կարող են մասնակցել հանդիսատես, մարդիկ, ովքեր չգիտեն հայերեն։ Եվ կարծում եմ մենք ամեն ինչ պիտի անենք, որ ներկայացմանը իսկապես օտար մարդիկ լինեն, որովհետև Նյու Յորքում այդ երևույթը իսկապես մեծ ազդեցություն ունեցավ, որովհետև դահլիճում նստած էին հայերեն չիմացող մարդիկ եւ նույնիսկ պատմությունը չիմացող մարդիկ, ներկայացման ավարտից հետո չեք պատկերացնի, թե ինչ էր կատարվում, նույնիսկ շատերը մոտենում էին ու ասում էին, բայց պիտի բոլորին ասեմ, պիտի լուր տան, մենք ոնց չգիտեինք, ինչպես չգիտեինք։ Եվ այս դեպքում շատ ավելի արժեքավոր է ներկայացումը, որ մենք չենք խոսում ցեղասպանության մասին, հայերը չեն ասում այդ մասին, այս դեպքում ինքը ոչ ռագորցն է
ոչրագործի սերունդ է, ստեպքում կարող եմ ասել, խոսում այդ մասին և ներեղություն է խնդրում իր պապերի, իր ազգի գործած ոչրագործության համար։ Եվ կարծում եմ, սա պիտի անպայման արձագանք ունենար մեր կողմից և Փառք Աստծո, որ այդպես էլ եղավ և ներկայացումը խաղացինք և Նյու Յորքում, և Նյու Ջերսիում, և Հայաստանում 3 ներկայացում ունեցանք Գյումրիում, Վանաձորում, Երևանում և բոլոր ներկայացումների ժամանակ ներկայեր ինքը հեղինակը և ինքը բեմում ուղակի ներկայացման ավարտից հետո շատ հուզված գլուխ էր խոնարհում հայերի առաջ և ներողություն էր խնդրում։ Ներկայացումը հիմնված է փաստերի վրա, շատ մարդիկ, այդ մարդկանց սերունդները, ժառանգները այսօր կան և ապրում են աշխարհի տարբեր երկրներում։ Հետաքրքիր նաև արձագանքը չէ, որ մենք ունեցանք ներկայացումից հետո այդ ժառանգները։ Նույնիսկ Թուրքիայից մարդիկ կային, որ եկել էին հատուկ Նյու Յորք ներկայացումը նայելու համար, որովհետև իրենց պապերի մասին էր նաև, և մի մոռացիր ասել, որ կոնկրետ հեղինակները Տիկին Մելինեն և Քեմալը Յալչուն։ Ես կուզեի խոսել նաև հետաքրքիր փաստի մասին, որ իսկապես տեղ է ունեցել այս գրքի բովանդակություն այնպես էր բարկացրել թուրքական իշխանություններին, որ տպականակի առաջին օրինակը, եթե չեմ սխալում, դա 3000 օրինակ էր, հեղինակին հրավիրել են հանձնելու արդեն կտրտված, ոչնչացված վիճակում։ Բայց մարդը համարձակություն է ունեցել և կարողացել է տպագրել ու նույնիսկ թարգմանել հայերենով, և հիմա Հայաստանում գիրքը կա և հայերեն լեզվով գիրքը կա, իսկ այս պահին արդեն նույնիսկ պիեսի վերածված տարբերակը և բեմադրված տարբերակը կա։ Շատ կուզեմ, որ ոչ միայն դուք կաք որպես հայի նայելու, իհարկե սա մեր բոլորիս հոգու պարտքն է, չմոռանալ, հիշել, բայց այսօր արդեն մեր հիշողությունը քիչ է, այսօր արդեն կոնկրետ գործեր են պետք անել, և ես կարծում եմ, որ մեր փաստաբանը, եվաբանների, պատմաբանների, դիվանագետների աշխատանքի շարունակություն կարելի է դիտարկել նաև այս ներկայացումը, հայ մտավորականների գումարած թուրք մտավորականի ջանքերը։ Նայ, հաճախ ներկայացումը շատ ավելի խոսուն է լինում, քան երբ որ ուղղակի փաստեր ես ներկայացնում, իսկ բեմի վրա իսկապես անկեղծ պատմություններ են վերապրածների և ողջ մարդկանց, ովքեր որոնց սերունդները դեռ հիմա ողջ են և ներկա են։ Ամբողջ գաղտնիքը իմ կարծիքով նրանն է, որ մենք չպետք է սպասենք մի որևէ 3-րդ, 4-րդ կամ 5-րդ երկրի, վերջի վերջով պիտի տեղի ունենա այդ երկխոսությունը մեր և թուրքերի միջև, որպեսզի այս խնդիրը լուծվի։ Խնդիր, որ իսկապես լուծում է պահանջում, խնդիր, ոչրագործություն, որ վաղեմության ժամկետ չունի։ Մենք մի օր պիտի նստենք սեղանի շուրջ և խոսենք, և կարծում սա շատ կարևոր այն քայլերից մեկն է, որը միգուցե և առիթ հանդիսացնի նման դիալոգի, նման երկխոսության։ Ի վերջո մենք պիտի նստենք սեղանի շուրջ, և կարծում միայն այդ դեպքում մենք կարող ենք խնդրին լուծում տալ։ Եթե սպասես, որ քո փոխարեն պիտի լուծի մեկ ուրիշը, ես կարծում դա սխալ ճանապարհ է։ Ուղիղ իր առաջքերի մեջ նայելով պիտի արձանագրենք փաստը և փորձենք ելք գտնել և շարունակություն։ Որքան ուշ պետք է գտնի մարդը իր մեջ, որպեսզի կարողանա ներողություն խնդրել, բայց նաև կրկնակի ուժը պահանջվում մեզնից, որ մենք կարողանանք ընդունել այդ ներողությունը, որտեղ իսկապես գործվածը մեծագույն ոչրագործություններից մեկն էր, որ գործվել է երբևէ մարդկության պատմության մեջ։ Եվ ցավոք սրտի մինչև հիմա, որ արժանի պատիժ և արժանի տեղը չի ստացել այդ ոչրագործությունը և չեն դատապարտել, դրա համար ցավոք սրտի անընդհատ կրկնվում են այդպիսի ոչրագործություններ, և ցավոք սրտի հիմա աշխարհում այնպիսի բաներ են տեղի ունենում, որ կարծում եմ դա հեռավոր արձագանքն է, որ գալիս տեղ է հասնում, որովհետև եթե դու չես դատապարտում եղածը և չես փորձում լուծում գտնել և մաքրվել և նոր էջից սկսել, դու անընդհատ անպայման կանգնելու ես այդպիսի ոչրագործությունների առաջ, ինչին
Էլի եմ ասում ցավոք սրտի մենք բոլորս ականատես ենք լինում անընդհատ եւ ամեն օր։ Այսօր սպասում ենք ձեզ։ Մարտի 24-ին Las Vegas-ում, մարտի 26-ին Los Angeles-ում